think about it. Կոնտենտի տեսակը ոնց ընտրեցի, որ մենակ ոնց հասկացար, որ ուզում ես նմանատիպ վիդեոներ ստեղծես։ Ինչ որ մեկից ոք շնչվել ես, թե իդեան տես որտեից եկավ։ Իմ մոտ մի քիչ այլա սկսել ամեն ինչ։ Ու խելի։ Ժամանակ է, որ դու YouTube-ը անում, արդեն չգիտեին դաշ YouTube-ը ինչա։ Հա։ Իրականում երբ որ ես YouTube-ը անում, այդ ժամանակ blogger, YouTuber բառերը չկային տես։ Այդ 2011-ի վերջերն էր այդ մոտավորապես 10 տարի, հա։ Ու լրիվ պատահական է սկսել, հա, ես չեմ ուզեցել դառնամ YouTuber ու դարձել, տենց չգիտեմ, տենց չի եղել։ Լրիվ պատահական ա եղել, ուսում ես պատմությունը շատ եմ պատմել, ստեղ է ասեմ, դպրոցում էի սովորում ու համաշխարհային պատմություն էի կանցնում, ու համաշխարհային պատմության ժամին եկավ Ռենեսանսի շրջան, վերածնունդ, Դա Վինչի, Միքելանջելովան, ու դասատուն ասեց ռեֆերատ աշխատանք եմ պահանջում բոլորիցդ, ով լավ կազմի, ինքը կստանա 10, այդ իմ համար 10-ը, մանավանդ մեր դպրոցում, չգիտեմ, ով 10 էր ստանում, ինքը վերջներ էլի դեմք էր, չգիտեմ, խի։ Մեր ժամանակ 5 էր դեռ։ Նոր էր մտա այդ ամեն ինչը, ու 10 չէին դնում, որտեվ ծիպետի 9-ը հերիք այդպես էր, 10-ով ստանում էր, գիտենք ինքը ունիկալ է, ու ասեց, ով թույն ռեֆերատ աշխատանք սարքի, ես 10 կդնեմ, ես ոգևորվեցի դրանից, ու ես պետք է ստանամ այդ 10-ը։ Ու հասկացա, որ պետք է ինչ-որ ուրիշ ճանապարհ գտնել այդ ռեֆերատը ներկայացնելու, ոչ թե գրել վերել, այլ ուրիշ։ Նստեցի մի 3 օրում մոնտաժ սովորեցի YouTube-ով, տենց ու որոշեցի վիդեո սարքել Մոնալիզայի մասին, գաղտնիքները բացահայտող, ու այդ վիդեոն դնել YouTube-ու, հետո դասի ժամին միացնել այդ նայել, ու տենանք ինչ ռեակցիա գտա դասատուն։ Ինչո՞ւ նայեցինք YouTube-ում, դրեցի, նայեցինք, ես 10-ը ստացա, շատ դուր եկավ, որտեվ չէր սպասում, ու Okay, 10-ը ստացա, բայց այդ վիդեոն YouTube-ում էր, ոչ հետևում էի։ Տենց մի 10 օր անց պրոստը բացում եմ, տենում եմ 200,000 դիտում ունի։ Մի հատ կայք կար, ընդեղ վերցրեք, գցել էր իմ վիդեոն իրա մոտ, դրանից տրաֆիկ երեք է եկա, էլի։ Հա։ Ու կոմենտներում ընդեղ գրում էին լիքը, էլի կանենք, շատ ենք սպասում։ Բան ու մանավանդ այն ժամանակ, որ ես կամերա չունեի, մենակ ձենս էր լսվում ու հաստ էր, մարդիկ սենց էին գրում, Հոպարջան մյուսը երբ կլինի, ես 15-16 տարեկան տղեմ, ու դես Ձյաջջան մյուսը կլինի, ես թեմա, բան, տենց հասկացա, որ մարդիկ սպասում են, ու հասկացա, որ ուզում եմ էլի անեմ, որ այս մարդկանց սենց որ ռեակցիաները նորից հասկանամ, ու սենց իրանց այդ քննարկումները ինձ համար մանավանդ այդ տարիքում շատ հետաքրքիր է, որ ես ինչ-որ մի հատ բան եմ արել, որ 200,000 հոգու գերավել է։ Ու անցա Խաչատուր Աբովյանի մասին, հետո սկսեցի Նապոլեոն Բոնապարտ եւ այլն, ու այս ամեն ինչը դες դարձավ հոբի, ու կամաս-կամաց առաջ եկավ վիդեո բլոգեր բարը, յութուբեր բարը, ու այդպես ոնց որ դարձավ ինձ համար ինչ-որ չգիտեմ ստատուս, այսպես ասած, ու արդեն սկսեցի ավելի լուրջ մոնտենալ այդ գործին։ Ու նաեւ երբ որ ես այդ ամենը անում էի, ես միշտ մտածել եմ էլի, որ պետքա ցանկացած ոլորտում դինել կրեատիվ հնարավորինս, որպեսզի կարողանաս հաղթել ինչ որ ձևով, այսինքն մտածել նենց ոնց դերևս ոչ ոք չի մտածել, ու օրինակ եթե ես դա ոնց ես անում, հա, հիմա եթե ասում, որ օրինակ ես այդ հաղորդումները անում էի, հասկանում էի, որ ուղակի պատմեմ Նապոլեոն Բոնապարտի մասին կամ Մոնալիզայի մասին, դա այդքան չեն նայի, որովհետև չգիտեմ, հանրային հեռուստանկերությունն էլ ուղակի պատմում ինչ-որ վերևույթի մասին, նայում են այն մարդիկ, ում կոնկրետ դա հետաքրքիր է, ասենք եթե դու YouTube-ում նայես, չգիտեմ, ինչ-որ Արևմտյան Հայաստանի մի հատ լեռի մասին հաղորդում ու դիտումները նայես, կտեսնես, որ շատ քիչ է։ Նման մշակութային կամ բան հաղորդումները հիմնականում քիչ են նայում, հասկացա, որ ինչ-որ ֆիշկա է պետք գտնել, որը կգրավի մարդկանց, ու ես սկսեցի մտածել, ինչ չկա Հայաստանում, չկար սարսափ ժանրը։ Ու ես հասկացա, որ դա պետք է օգտագործել, առավել եւս սիրում էի սարսափ ֆիլմեր, հասկացա, որ պետք է ինֆորմացիան մատուցեմ վախի ձևով ու մարդկանց ադրենալին փոխանցելու միջոցով ինֆորմացիա տամ, ու աշխատեց, ես հավատացի, որ դա կաշխատի, ու տենց էլ եղավ, ու մարդիկ, երբ որ նայում էին, իրանք վախենում էին, բայց հետ զգում, հասկանում էին, որ այդ վախենալու ընթացքում բան են սովորել, այսինքն հատուկ այդ վախենալու կտորները մտցնում էր վիդեոյի մեջ, հա, վախենալու երգ էի դնում, այսինքն վախենալու չէ, միսիկ ժանրի երգ էի դնում, ձայնս հաստ ցածր տեմբրի վրա, հա, որը լարվածություն առաջացնում, ու մարդիկ այդ ամենը նայելով լարված էին նայում, բայց իրենք ուզում էին ոչ վերջ նայել, տենալ ինչա լինում, ու ընթացքում ինֆորմացիա են սովորում,
ասենք Նապոլեոնի մասին։ Հետաքրքիր է։ Ու այդպես կոմենտներում հետո հանկարծ երբ որ ինչ-որ հաղորդում մի քիչ լարված չէր լինում, ասենք թույլ էր լինում, այնտեղ կոմենտներում գրում էին, «Ես մի քիչ այդքան եմ ախնալու չէ Ռուբեն Չամբան», արդեն դրա պահանջ ունեին։ Ու կոնկրետ բացահայտում հաղորդումը այդպես աշխատեց, ու չգիտեմ, ասենք Ալկատրաս բանտի մասին էի պատմում կամ Նապոլեոնի մասին էի պատմում, ես պատմում էի ինչ-որ լարվածություն գտնելով, թեկուզ ներկայացնում էին այնպես փաստեր, որոնք վարկած են, հա, ասենք չգիտեմ, հոգիների գոյություն, բան, որոնք գիտականորեն հստակ ապացուցված չեմ որ գոյությունն են, այլ կամ վարկածներ կամ տեսակետներ, ու ես դրանք ներկայացնում էի որպես վարկածներ ու տեսակետներ, որպեսի դրանցով մարդկանց հետաքրքրեմ, բայց դրան զուգահեռ ինֆորմացիա տամ մարդկանց։ Այսինքն իմաստը այն չէ, որ դրանով դու փորձես մաքսիմում շատ դիտորդ բերես, այլ դրանով դու փորձում ես նենց հանել, որ մարդկանց հետաքրքրությունը ակտիվ մնար, բայց այդ վարկածներից բացի իրական փաստեր ես տալի։ Հա, հա, օրինակ ես այնտեղ հենց օրինակ բերեմ Բոնապարտի մասով, կա տեսակետ, կա ոնց որ պատմություն, որը ժողովրդական պատմություն է, ոչ թե պատմագիրը գրելա, կա պատմություն, որ ինքը Եգիպտոս այցելելուց մտել է բուրգը, ու հետո դուրս է եկել լրիվ այսքան ոնց որ խիզախ բանով իր այդ վիճակով մտելա բուրգի մեջ, դուրս է եկել լրիվ սառած ու լրիվ ինչ որ ուրիշ մարդ, ու չի խոսացել ոչ մեկի հետ եւ այլն։ Օրինակ այդ պատմությունը ես վերջում ներկայացնում եմ, ու մարդիկ լսում են, որ տենց պատմություն կա, ես չեմ ասում սենց ա եղել, ասում եմ կասես պատմություն, բայց նաև այդ հաղորդման մեջ ասում եմ, երբ ա ծնվել Նապոլեոնը, ում դեմ ա կռվել, ով ա եղել իր կինը, քանի երեխա ա ունեցել, քանի ախպեր, իրանք էս սաղ ինֆորմացիան դրա հետ ստանում են։ Հա, հետաքրքիր ստրատեգիա։ Որովհետև եթե ուղակի պատմես, չեն նայելու։ Չկա ինչ որ բան։ Չգիտեմ, հիմա Նապոլեոնի մասին վիդեո գցես ուղակի, կամ չգիտեմ, Ռաֆիի մասին վիդեո գցես ուղակի, շատ քիչ ալնելու դրա դիտումները, ցավոք տենց բան կա, ցավոք ունենք տենց իրականություն, բայց դրա համար մենք պետքա օգտագործենք այդ ֆիշկաները, որպեսզի կարողանանք ներգրավենք մարդկանց։